Քանի որ նախորդ հարցի քննարկման ժամանակ տեխնիկապես հնարավոր չեղավ գրանցվել, այդ պատճառով հիմա մոտեցա ամբիոնին, քննարկվում էր անկանխիկ գործառնությունների մասին օրինագիծը, նախ ուզում եմ ասել, որ անկախինք գործառնությունները ինքնին և ընդհանրապես վատ բան չէ, և քաղաքակիրթ աշխարհը գնում է այդ ուղությամբ, սակայն հետաքրքիր է, թե օրինակ այդ օրինագիծ այս ամբիոնից ներկայացնող կառավարության ներկայացուցիչ Ներսես Երիցյանը անձնապես իր ֆինանսական միջոցները ինչ եղանակով է պահում։ Ուզում եմ ներկայացնել պաշտոնատար անձանց 2020 թվականի եկամուտների հայտարարագրում Ներսես Երիցյանի ներկայացրած տվյալները, ուրեմն կանխիկ միջոցները $350,000, անկանխիկ միջոցները $11,000,000 կամ մոտավորապես $20,000. Կրկնում եմ, կանխիկ $350,000, անկանխիկ մոտ $20,000. Հասկանեք զավեշն ինչում է, այսինքն այն մարդը, ով այս ամբիոնից գալիս է և անկանխիկ դրամական միջոցների քարոզ է իրականացնում, ինքը իր ֆինանսական միջոցները պահում է կանխիկ եղանակով։ Եվ փաստորեն անկանխիկ գործառնությունների ավելի լավ հակակարոս պարզապես հնարավոր չէր իրականացնել։ Ինձ նաև հետաքրքիր է, թե ինչն է պատճառը, որ Ներսես Երիցյանը իր ֆինանսական միջոցները պահում է կանխիկ եղանակով։ Արդյոք բանկային համակարգի ներկայացուցիչ լինելով ինքը չի վստահում բանկային համակարգին, թե այստեղ այլ հարց կա, օրինակ փողերի լվացման հարցը, ինչպես այս ամբիոնից նշեց ԿՊԱ-ական падգամավորներից մեկը, ավելացնելով, որ կանխիկով գումարի ծագումը հայտնի չի լինում։ Հիմա թե սրանցից որ մեկն է, թող իրենք իրար մեջ պարզեն։